Հանրային ծառայության պաշտոն զբաղեցնելու դեպքում լիազորությունների իրականացման, ինչպես նաև ուսումնական հաստատություններում մանկավարժական կամ վարչական գործունեությունը խոչընդոտող հիվանդությունների ցանկը հաստատելու մասին կառավարության որոշման նախագիծ զեկուցող առաջին փոխվարչապետ Արադ Միրզոյան, խնդրեմ պարոն Միրզոյան։ Շնորհակալություն պարոն վարչապետ, հարգելի գործընկերներ, ըստ էության նախապես այս հարցը չզեկուցվող հարցերի փաթեթում էր, բայց սոցիալական ցանցերում քաղաքացիների կողմից արձագանք է գտել հարցը եւ ունի հավելյալ պարզաբանման կարիք, դրա համար ենք ներառել զեկուցվող հարցերի փաթեթում։ Ձեր դատին է ներկայացված որոշման նախագիծ, որով սահմանվում է այն հիվանդությունների ցանկը, որոնք կարող են խոչընդոտել մանկավարժական և վարչական պաշտոնում պաշտոնավարելիս։ Ես հավելյալ պարզաբանման համար ձեր թույլտվությամբ կխնդրեմ առողջապահության նախարարը ավելի մանրամասն խոսի հիվանդությունների մասին։ Շնորհակալություն։ Ըստ էության նման սահմանափակում եղել է 2002 թվականից, մենք պարզապես ցանկը նորից ենք հաստատում, պարզապես դժգոհությունները վերաբերում էր ցանկում ներառված որոշ հիվանդությունների հետ, թե ինչու պետքա կոնկրետ օրինակ տրամադրության աֆեկտիվ խանգարումները խոչընդոտեն մանկավարժական կամ այլ հաստիկներում աշխատելու համար։ Ուզում եմ պարզապես պարզաբանել, որ նման դեպքերում մարդիկ հաշվառման են կանգնում համապատասխան հաստատությունում, ու եթե կարծում են, որ իրենց մոտ այլևս չկա այդ խանգարումը, նրանք կարող են կրկնակի փորձականություն անցնել և հաշվառումից հանվել, հետևաբար արդեն այլևս խոչընդոտ չլինի նրանց նման գործունեությամբ զբաղվել։ Այսքանը կարող են պարզաբանել հավելյալ, եթե կարիք լինի։ Համեցեք, պարոն Միրզոյան։ Շնորհակալություն, պարոն նախարար, այստեղ մի խնդիր էլ կա նաև արտահայտված խլությամբ և կուրությամբ լսողական և տեսողական խանգարումներ ունեցող հիվանդություններին, եթե կարելի է նաև այս հարցով ձեր պարզաբանումը։ Նման սահմանափակումը միայն դիվանագիտական ծառայության պաշտոնների դեպքում է, կարծում եմ պետքա համապատասխան գերատեսչությունը ինքը որոշի, արդյոք նման սահմանափակումներով անձինք կարող են այդ գործունեությունը իրականացնել, թե չեն կարող, եթե ասենք, թե կորոշվի, որ կարող են, մենք կարող ենք փոփոխություններ մտցնել, բայց այս ցանկը, ասում եմ, եղել է, գործել է ու օբյեկտիվություն կա դրա մեջ, որ եթե լսողության խանգարումներ կան, ապա ինչ-որ տեսակի գործունեության խոչընդոտ դա կարող է հանդիսանալ։ Այսինքն նույնությամբ նախկինում եղած ցանկը վերահաստատում ենք, հա՞։ Վերահաստատում ենք, պարզապես, քանի որ եղել են կարծիքներ տարբեր, մեկնաբանություններ հանրության շրջանում, որոշեցինք մի քիչ բարձրացնել խոսել դրա մասին։ Ես ձեր վերջին դիտարկումը կուզեի ավելի լավ հասկանալ, ասենք դուք ասացիք, եթե պարզվի, տեսեք, ականջի հիվանդություններ արտահայտված խլությամբ, հիվանդությունների միջազգային դասակարգման կոդերով դիվանագիտական ծառայության պաշտոնի դեպքում համարվում է սահմանափակում։ Հիմա եթե դիվանագիտական ծառայությունը կկարծի, որ դա չի համարվում սահմանափակում, այսինքն խլությամբ անձը կարող է դիվանագիտական գործունեությամբ զբաղվել, մենք կառավարությունում կարող ենք քննարկել, փոփոխել, բայց այս սահմանափակումը եղել է վաղուցվանից, իմ ասածը դա է։ Այսինքն նախագիծը շրջանառվել է, որ բոլորը կարծիքները տվել են, որ համաձայն են։ Խնդրեմ, պարոն Զենան։ Խնդրեի պարզաբանել, արդյոք անձը այս հիվանդություններից որևէ մեկով տառապելու դեպքում իրավունք ունի դիմելու և ընդունվելու համապատասխան բու, որի արդյունքում ստանալու է դիպլոմ, մասնագիտություն և հավանականություն, որ կա, որ կաշխատի, ասենք, հանրային ծառայող կամ ասենք մանկավարժ կամ դիվանագետ։ Կոնկրետ այս որոշումը վերաբերում է միայն աշխատանքի սահմանափակումներին և ոչ թե ուսումնական հաստատությունները ընդունել։ Բայց եթե անձը որակավորում ունի, հետո իրան ասում ենք, չես կարող աշխատել, այդ քիչ տա։ Այդ արդեն ես չեմ կարող ասել, ես մենակ մասնագիտական եմ։ Իրականում տարիներ առաջ այդպիսի միջադեպ եղել է, կուրություն ունեցող անձին մերժել են դիվանագիտական դպրոց, թե ակադեմիա հաստատության հստակամունքի դեմ ընդունվել, պարզաբանելով, պատճառաբանելով, որ հետագայում չի լինելու աշխատանքի անցնել, որովհետև կա այդ սահմանափակումը։ Անձը, որի մասին խոսում են, բոլորս երևի տեղյակ ենք, և հիմա շատ հիանալի պաշտոնավարում է Արցախի Հանրապետությունում։ Դե, բայց այդ տրամաբանական, ես կարծում եմ, որ մենք այդ կարծրացած մոտեցումները պետք է որոշակիորեն փոխենք և մի փոքր այլ մոտեցում ցուցաբերենք։
Եվ արդյոք չպետք է տարբերակել, ասենք հանրային ծառայություն առհասարակ կամ մանկավարժական գործունեություն, եթե մանկավարժական գործունեության պարագայում ասենք տրամադրության աֆեկտիվ խանգարումները կարող են խոչընդոտ լինել, հանրային առհասարակ բոլոր ծառայությունների պարագայում սրանք կարող են լինել խոչընդոտ, թե ոչ, եւ ինչպես է սա արվում, ծառայության անցնելիս պիտի բժշկական փորձակնություն անցնեն, սրանք հիվանդություններ են, որոնք կարող են ձեռք բերվել առաջին անգամ փորձակնություն անցնելուց հետո, մշտապես ենթարկվելու են արդյոք փորձակնության ինչ պարբերականությամբ, ով է դրան ֆինանսավորելու անձով, որ աշխատանքի ընթացքում ձեռք է բերել սա, կորցնում է արդյոք այդ աշխատանքից կենսաթոշակի անցնելու իրավունքը, թե ոչ, բազմաթիվ խնդիրներ կան, որի մասին չգիտեմ այս հարցով։ Ես ներողություն եմ խնդրում, այս նախագիծը օրինակ հաշմանդամություն ունեցող անձանց իրավունքներով պաշտպանող կազմակերպությունների հետ քննարկվել, նրանց արձագանքը որևէ կերպ լսել ենք, թե չենք լսել։ Իրականում ավելի պարզ տեղ ունեցել պարոն վարչապետ, ամեն ինչ վերահաստատվում է նախ իներցիոն բնույթով, հիմա ես ինքս դրա համար եմ հարցը բարձրացրել, ես առաջարկում եմ առաջ ուսումնասիրել միջազգային փորձ առաջատար զարգացած երկրներում այս հարցում կիրառվող պրակտիկան եւ հետեւություններ անել, ինքս էլ կարծում եմ պարոն վարչապետ, որ պետքա թեթեվացվի այս ցանկը։ Չէ, ամեն դեպքում ես հիմա գիտեք չեմ ուզում եզրակացություն անցնել, թե պետք է թեթևացվի, թե ծանրացվի, բայց կարծում եմ կարող ենք հանել հարցը օրակարգից եւ նաեւ շահառու խմբերի հետ քննարկել, ու ընդհանրապես կարծում եմ, որ մենք մեր քաղաքական գծին համապատասխան պետք է այն նախագծերը, որ ովքեր շահառուների որոշակի շրջանակ ունեն, աշխատենք իրենց կարծիքներ լսել, որովհետեւ այո, մեր խնդիրն է նաև որոշակի հաշմանդամություն ունեցող անձանց ներառել հանրությանը եւ ոչ թե նրանց առաջ դռները փակել, այսինքն այնտեղ որտեղ պարզ է, եթե կա տեղ, որտեղ հնարավոր չի, դա բոլորը կընդունեն, բայց եթե կա տեղ, որտեղ կարելի է ջանք թափել, որպեսզի այդ մարդիկ լիարժեք ինտեգրվեն, պետք է բան, այո, եւ աշխատանքի եւ սոցիալական ապահովության նախարարությունն էլ պետք է մասնակցի, խնդրեմ պարոն Սանասարյան։ Շնորհակալություն պարոն վարչապետ, իրոք վերանայման կարիք կա, ես օրինակ կարամ ասեմ, որ այսօր ամենաբարձրաստիճան պաշտոնյան, որ տեսողության խնդիրն իմ տեղակալն է, ու ես կարամ շատ շատերի հետ համատեմ, որ այդ մարդը արդյունավետությունը իր շատ բարձր է, նաև կխնդրեմ, որ ներգրավեք իրեն այս քննարկումներին, ինքը նաև հաշմանդամների հարցով է զբաղվում, կարծում եմ օգտակար կլինի։ Այո, ուղղակի պետք է քննարկում հրավիրել, բոլոր բաց հրավեր անել շահառու կազմակերպություններին, ովքեր հետաքրքրված են, խնդրեմ։ Շնորհակալություն պարոն վարչապետ, ուղղակի կուզեի նշեի, որ հիվանդությունների ցանկը ընտրվել են միջազգային պրակտիկան ուսումնասիրելով, 2002 թվականից գործել են այս ցանկը եւ քաղ ծառայության համակարգում եւ հանրային ծառայության համակարգում բացառությամբ դիվանագիտական ծառայության հաշմանդամություն ունեցող անձինք որևէ խնդիր չունեն այսօր պաշտոն զբաղեցնելու, այդ թվում եւ կուրությամբ տառապողները, արվելին առաջիկա կարգավորումներով մենք կառավարության որոշմամբ տվել ենք այնպիսի կարգավորումներ, որպիսի պետական մարմինները միջավայր և պայմաններ ստեղծեն նման մարդկանց մրցույթների մասնակցության ասով խոչընդոտներ չստեղծելու համար, այսինքն որևէ խնդիր այս պայդրությամբ հաշմանդամություն ունեցողների մասով չունենք։ Շատ լավ, բայց կարծում եմ չի խանգարում, որ շահառու խմբերի հետ քննարկվի եւ ասենք մի շաբաթ կամ որևէ խոչընդոտ կա դրա համար, ինչ որ հրատապություն կա։ Չէ, հրատապություն չկա, հարցը կանոնակարգված է այս պայդրությամբ, նախագծի ներկայացումը բխում է հանրային ծառայության մասին օրենքի նոր ընդունման պայմանավորված։ Շատ լավ, դեք եք պայմանավորվենք, ուղղակի ավելի շագրգեր շրջանակներ հետ քննարկում անենք, խնդրեմ պարոն Աշոտյան։ Պարոն վարչապետ, նաև անհրաժեշտ է հաշվի առնել, որ 2002 թվականից մինչև այսօր կտրուկ փոփոխությունները տեղի ունեցել նաև տեխնոլոգիական ոլորտում եւ հաշվի առնելով, որ պատկերից տեքստ, ձայնից տեքստ, տեքստից ձայն փոխող տեխնոլոգիաներ կան, որոնք շատ ինտենսիվ այս պահին կիրառման փուլում են, նաև կխնդրեի դա հաշվի առնել եւ հաշվի առնել, որ կարելի է օրինակ լսողություն ցան խնդիր ունեցող մարդուն տեքստը ձայնը վերապոխել տեքստի եւ այդպիսով մատուցել իրեն եւ շատ ավտոմատ ամեն ինչը կարող է կատարվել։
Խնդրեմ նաև սրա վրա ուշադրություն դարձնել, որ օր-օրի զարգանում են այդ տեխնոլոգիաները։ Շատ լավ, շատ լավ։ Պայմանավորվեցինք ուրեմն, հարցը հանվում է օրակարգ։